Armenkair News-ը ներկայացնում է։ Հարգելի բարեկամ, միշտ տեսանյութին անցնելը խնդրում ենք սեղմել լայք և բաժանորդագրվել մեր ալիքին։ Ռաֆայել Թեյմուրազյանն իր Facebook-յան էջում գրում է. Մի քանի շաբաթից Եվրոպայում վարակը հսկողության տակ կվերցվի, վիճակը կհանդարտվի, բայց չմոռանաք, թե ինչպես իրենց պահեցին այսօրվա անդիմադիրները։ Հիշեք, թե ճգնաժամային պահերին ինչպես է իրեն պահել իրենց ընդդիմությունը, որի մի մասն այսօր իշխանությունն է։ Ապրիլյան պատերազմի օրերին ամենախիստ քննադատ հակը մի կողմ դրեց ամեն ինչ։ Լևոն Տեր-Պետրոսյանը հանդիպեց Սերժ Սարգսյանի հետ, գնաց Արցախ, հանդիպեց Բակո Սահակյանին, հետո հատուկ հարցազրույցով կոչ արեց ներքին տարաձայնությունները ժամանակավորապես սառեցնել և ազգային համախմբվածություն դրսևորել։ ԿՊ-ն այսօրվա վարչապետը որպես կամավորներ մեկնեցին Արցախ։ Այս ամենը ստեղծում էր միասնականության մթնոլորտ, ընդհանուր խնդրի դեմ համատեղ պայքարի էներգիա։ Ինչ են անում այսօր Ռոբերտ Քոչարյանին և Սերժ Սարգսյանին հարակից անձինք, իրենց հրապարակային խոսքով, իրենց լրատվամիջոցներով տարածում են կեղծիք, անթաքույց ջանում են անվստահություն սերմանել կառավարության գործողությունների նկատմամբ, ձեռքերն են շփում, հրճվում են արձանագրված ամեն դեպքից հետո, փորձում են բրդել իրենց կաշին փրկելու գործը։ Ոչ մի խոսք համախմբվածության, զսպվածության, իշխանություններին աջակցելու, մեր ընդհանուր խնդրին դիմակայելու մասին։ Նրանք իրենց թշնամուպես են պահում, ինչպես իրենց մի մասը պատերազմի օրերին, երբ երկրում մահափորձեր էին նախապատրաստում և հակակառավարական ցույցեր անում։ Մի իշխանություն, որ շուրջ 2 տասնամյա կեղեքել է երկիրը, տանուլ տվել բոլոր ուղություններով, թալանել բանակը, գողացել զինվորի հացը, վաճառել նորածինների, հիմա էլ ճգնաժամային իրավիճակում որպես ընդդիմություն է խփում թիկունքից։ Սա էլ ավելի ակնհայտ է դարձնում, թե ինչ կարևոր է ՍԴ ճգնաժամի հանգուցալուծումը, ինչ կարևոր է ԱԺ-ի կողմից այդ ռեժիմին իրավաքաղաքական գնահատական տալը, ինչ էլ լինի գործող իշխանությունից, երբ ու ինչքան էլ հիասթափվեք, չմոռանաք, որ դիմացին իրեն թշնամուպես է պահել, թե որպես իշխանություն, երբ գնդակահարում էր ցուցարարներին և համակարգված թալանում երկիրը, թե որպես ընդդիմություն։ Լրագիրը ԵՄ-ը գրում է. Կառավարող ուժը կարող է տուժել, թե հանրաքվեն հետաձգելու, թե անցկացնելու դեպքում։ Մեր զրուցակիցն է քաղաքացու որոշում ՍԴ կուսակցության քարտուղար, տնտեսագետ Սուրեն Սահակյանը։ Պարոն Սահակյան, որքանով է ՀՀ կառավարությունը պատրաստ հակազդելու կորոնավիրուսի տնտեսական ազդեցությանը։ Հույս ունեմ, որ պետական ապարատն այնպես կաշխատի, որ մեզ մոտ բանը համաճարակի չի հասնի։ Տնտեսական առումով վարչապետը մի քանի անգամ նշել է, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որ ճգնաժամից օգուտ քաղած դուրս գանք։ Իրոք, ճգնաժամային ցանկացած իրավիճակ զարգացման հեռանկարներ է բացում։ Այլ բան, որ նույնիսկ ուղիղ տարածքում է կառավարությունը պարբերաբար սայթակում, ինչ մնաց զարգացման նոր ճանապարհներ գտնի ճգնաժամային իրավիճակներում։ Դրա համար նվազագույնը պետք է զարգացման հայեցակ արք ունենալ, որ աշխարհում նկատվող միտումները կարողանաս ի նպաստ քո ծրագրերի իրականացման օգտագործել։ Երբ դու նույնիսկ չգիտես ուր ես գնում, շատ դժվար է տնտեսական խառնաշփոթում ճիշտ որոշումներ կայացնել։ Սա նման է մի վիճակի, երբ ճանապարհին անծանոթ ճանապարհորդը գնում է, ուր աչքը կտրի, և այդ պահին ավերիչ փոթորիկ է սկսվում։ Երբ դու գիտես վերջնակետդ, կարող ես շրջանցել փոթորիկն այնպես, որ նույնիսկ ավելի շուտ հասնես նպատակակետիդ, անես այն, ինչ ստանդարտ իրավիճակում չէիր անի։ Երբ հայտնի չէ, թե ուր ես գնում, վտանգը մեծ է, որ խուճապահար սխալ ուղությամբ կգնաս։ Այս պահին տեսանելի ուղությունները տուժելու են։ Օրինակ, կառավարությունը դժվար թե այս տարի կարողանա պարծենալ տուրիստների թվի աճով և դրանից բյուջե մուտքագրվող միջոցներով։ Մնացած առումներով այս պահին զուտ կորոնավիրուսով պայմանավորված տնտեսական ճգնաժամը ավելի շուտ սպեկուլյատիվ խաղերի հետևանք է, քան իրական լուրջ խնդիրներ։ Հուսանք համաշխարհային տնտեսությունը իր մեջ դրանց դիմակայելու ռեսուրս կգտնի։ Տնտեսագետները նշում են, որ կառավարությունը պետք է անցնի կառավարման արտակարգ ռեժիմի։ Կիսում եք այդ տեսակետը, թե ոչ։ Կարծում եմ, կառավարությունն առանց կորոնավիրուսի առաջացած վտանգի էլ պետք է անցներ աշխատանքի արտակարգ ռեժիմի։ Դեռ հեղափոխական գործընթացներից հետո կարիք կար տնտեսությունը, դրան վերաբերվող օրենսդրական դաշտը համապատասխանեցնել ներկայ իրողություններին։
Դրա փոխարեն որթե գրվեց նախորդ կառավարության տնտեսական կուրսը։ Մարդիկ սխալմամբ կարծում էին, թե որ Բաղրամյան տարվող ճամպրուկները վերացնեն եւ կոռուպցիան պակասեցնեն, մյուս պայմանների անփոփոխության դեպքում հնարավոր էր այլ բան ստանալ, քան կար առաջ։ Բայց հարցրեք տնտեսվարողներին, օրենսդրական դաշտը ստեղծված է կոռուպցիոն համակարգի բնական օնկենսագործունեության համար։ Հանում ես կոռուպցիան եւ արդար աշխատողների համար բազմաթիվ խնդիրներ են առաջանում, որոնք կառավարության նման ակտիվությամբ կամ պասիվությամբ պայմանավորված զարգացման խոչընդոտներ են դառնում, անարդարության զգացողություն են թողնում։ Այս մոտեցումը ձեռնտու է առավելապես նրանց, որոնք ճամպրուկներով փող էին տանում Բաղրամյան 26։ Մանրու միջին ձեռնարկատերը դա չէր անում, հետևաբար իր համար դրական ոչ մի բան չփոխվեց։ Փոխարենը նա խճճվեց կոռուպցիա ծնող հարկային օրենսդրության խրթին միջանցքներում եւ պատկերավոր ասած զրկվեց կոռուպցիայի միջոցով այդ միջանցքների լուսավորումից։ Այ նման հարցերը լուծելու համար էլ պետք է կառավարությունը արտակարգ ռեժիմով աշխատեր եւ արդեն գտած լիներ շատ հարցերի լուծումներ։ Սա նաեւ կբարձրացներ ճգնաժամերի նկատմամբ տնտեսության դիմադրողականությունը։ Երբեք էլ ուշ չէ սկսել խնդիրները լուծել, ինչքան ուշ սկսեն, այնքան արտակարգ ռեժիմով աշխատելու անհրաժեշտությունն ավելանալու է։ Այս օրերին կարծիքներ են հնչում հարակվեն չեղարկելու կամ հետաձգելու վերաբերյալ։ Դուք ինչ եք կարծում այս հարցի առնչությամբ։ Չհետաձգելու դեպքում ակնհայտ է, որ այն կձախողվի, ակնհայտ է, որ կառավարությունը մեծ հավանականությամբ կտուժի, թե հետաձգելու դեպքում, թե սահմանված ժամկետում այն անցկացնելու դեպքում։ Ես դեռ չեմ խոսում չեղարկելու մասին։ Չհետաձգելու դեպքում վտանգ կա, որ հանրակվեն կհամընկնի հիվանդության տարածման պիկի հետ եւ հնարավոր չի լինի քաղաքացիներին համոզել գալ ընտրատեղամասեր։ Սա կարող է զգալիորեն վարթացնել անհրաժեշտ քանակով ԱՅՈ-ի կողմի ձայներ ստանալը, ինչը առանց այդ էլ ամենահեշտ գործերից չէր։ Իսկ այս պայմաններում ընտրատեղամասեր գալ համոզելու դեպքում հետևանքները կարող է ավելի վատ լինեն։ Հետաձգելու դեպքում կա վտանգ, որ կառավարող ուժի հեղինակությունը կտուժի այն առումով, որ մարդկանց ենթագիտակցության մեջ նրանք ձախողակի տպավորություն կթողնեն։ Հետևաբար ավելի քիչ վստահության քվե կունենան հաջորդ ընտրություններում։ Օրինակ, ինձ որպես մի քաղաքացու, Սերժ Սարգսյանի կառավարման ողջ ընթացքում չի լքել տպավորությունը, որ նրանք ձախողակների հավաքածու են։ Ոչ մի կարևոր գործ այդպես էլ չհաջողեցին։ Սկսած ֆուտբոլային դիվանագիտությունից մինչև ներքաղաքական վերջին հարցը նրանք խոշոր հաշվով ձախողեցին։ Ինչպես դասականը կասեր, խիարը միշտ թարս էր բուսնում։ Միայն սեփական քաղաքացիների ձայնը ճնշելն էր ստացվում, այն էլ ինչ թանկ գնով։ Այնպես չէ, որ դա հստակ ձևակերպվել էր այն ժամանակ, եւ այնպես էլ չէ, որ նոր կառավարության դեպքում է դա ձևակերպվելու։ Դա ավելի շատ ենթագիտակցական մակարդակում նստված կվող զգացողություն է։ Այստեղ միակ լուծումը համաճարակը կանխելն է, հիվանդության օջախը տեղայնացնելը եւ հանրակվեն սահմանված ժամանակում իրականացնելը։ Ժամանակը ցույց կտա, թե կառավարությունը որքանով դա կհաջողի։ Թույլ կտամ կանխատեսել, որ ճգնաժամային վիճակներում ապրելու եւ գործելու հանրության անփորձության պատճառով շատ դժվար կլինի արդյունավետ պայքարել հիվանդության տարածման դեմ եւ հանրակվեն ի վերջո կհետաձգվի։ Արդեն իսկ հնչում են արտակարգ դրություն հայտարարելու կոչեր։ Որքանով են այդ կոչերը արդարացված եւ ինչպիսին կլինի դրա ազդեցությունը տնտեսության վրա։ Մի տեսակ երկրորդ պլան չի մղվել կորոնավիրուսի պատճառով մեր երկրի տնտեսության հնարավոր կորուստների հարցը։ Պետք է նայել, թե արտակարգ դրություն հայտարարված երկրներում դրատակ ինչ են հասկանում, ինչ քաղաքական դասավորություն եւ ֆինանսական ակտուալ խնդիրներ կան այդ երկրներում, եւ ինչպես է արտակարգ դրությունը դրանց լուծման վրա ազդելու։ Օրինակ, մեր դեպքում գործող սահմանադրության 208-րդ հոդվածն ասում է, որ արտակարգ դրության պայմաններում հարակվեներ չեն անցկացվում։ Քաղաքական առումով դա կարող է հայտարարվել հարակվեն հետաձգելու համար իրավական հիմք ստեղծելու նպատակով։ Միաժամանակ արտակարգ դրության մասին 120-րդ հոդվածը սահմանում է միայն մի պայման, որի դեպքում հնարավոր է արտակարգ դրություն հայտարարելը սահմանադրական կարգին սպառնացող անմիջական վտանգը։ Կարծում եմ, այժմ անհրաժեշտ բոլոր միջոցառումները կարող են կատարվել նաև առանց արտակարգ դրություն հայտարարելու։ Այդպիսի զարգացման անհրաժեշտություն ես չեմ տեսնում։ Ինչ վերաբերվում է տնտեսությանը, ապա կորուստները օպերատիվ կառավարման հարց է։ Ինչպես նշեցի սկզբում, լավ աշխատանքի դեպքում կարելի է նույնիսկ շահած դուրս գալ ցանկացած ճգնաժամից։ Վարակի համահայկական գինը։ Կորոնավիրուսը սպառնում է ոչ միայն մարդկանց, այլ նաև տնտեսությունների առողջությանը։ Այն որ թե ազգային տնտեսությունները, թե համաշխարհային տնտեսությունը հայտնվելու է խոր անկման փուլում կասկածից վեր է։ Ընդ որում, իրավիճակն այդ առումով առանձնահատուկ է, ի տարբերություն այսպես ասած սովորական տնտեսական ճգնաժամերի։
Բանն այն է, որ պետությունները ստիպված են ծախսել կորոնավիրուսի դեմ պայքարի համար։ Որքան մեծանում է համավարակի մասշտաբը, այդքան ավելի մեծ ծախս է պահանջում դրա դեմ պայքարը։ Միևնույն ժամանակ առաջանում է իրավիճակ, երբ հանրությունն ու պետությունը, ստիպված լինելով ավելի շատ ծախսել, միաժամանակ սկսում է ավելի քիչ փող աշխատել, միանգամայն հասկանալի պատճառով։ Պետությունների յուրաքանչյուրը փորձում է գտնել այդ ռեբուսի ինքնուրույն լուծումը, ինչպես նաև ապահովել վարակի դեմ պայքարն ու միաժամանակ առաջացնել սահմանափակող քայլերի եւ հանրային բացասական սպասումների հետևանքով տուժող տնտեսությանը։ Ինչ ունի այդ հարցում Հայաստանը։ Փոխվարչապետ Տիգրան Ավինյանը նախորդին հայտնում էր, որ շատ կարճ ժամանակում պատրաստ կլինի սպասարկման եւ ծառայության ոլորտի աջակցման ծրագիր, որը Հայաստանում առայժմ թերևս ամենից զգալի տուժող ոլորտն է։ Էլ ինչ ոլորտներ են, որ Հայաստանում կարող են հայտնվել տնտեսական էական խնդիրների առաջ։ Հայաստանը 2019 թվականին հայտարարում է բյուջետային մոտ 1 միլիարդ դոլարի հավելյալ հավաքագրման մասին։ Կբավականացնի այդ թիվը տնտեսական ցիկլի էական անկում թույլ չտալու համար, թե կառավարությունը հարկ կլինի կոչով դիմել համայն հայությանը Հայաստանի համար ամենատարբեր աջակցության հորդորով։ Դա էլ իհարկե այն դեպքում, երբ ակնառու է, որ համաշխարհային տնտեսական ճգնաժամը իր ազդեցությունն է թողնելու նաև արտերկրի հայերի կարողության վրա։ Դրան զուգահեռ համահայկական կարողությունը պետք է չափվի ոչ միայն զուտ նյութական օժանդակության ներուժով, այլ նաև մասնագիտական։ Աշխարհում տարբեր բնագավառներում էական հաջողության հասած հայտնի եւ ոչ այնքան հայտնի հայերը հնարավորինս պետք է ներգրավեն նոր իրավիճակում Հայաստանի խնդիրները քննարկելու եւ լուծումներ մշակելու շրջանակ։ Բացառություն պետք է արվի թերևս մարդկանց համար, որոնք անգամ ճգնաժամի մեջ շարունակում են սիրել միայն իրենց։ Դա իհարկե հատկապես վարակի պայմաններում ունի կանխարգելիչ դրական նշանակություն, բայց հազիվ թե այդ օրինակ մարդիկ էֆեկտիվ են խնդիրներ լուծելու համատեքստում։ Միևնույն ժամանակ առկա իրավիճակում եւս մեկ էական խնդիր է այն, որ պետք է ապահովվի ընդհանրիկ ճգնաժամային վիճակում եկամուտների բաշխման հնարավորինս արդարացի համակարգ։ Խուսափելով բևեռացման վտանգներից, որոնք եւս առկա են լինում տնտեսական ճգնաժամերի պայմաններում,